Կասես ոնց ես կազմում հարցերդ, ոնց ես դիմում այդ պրոցեսը։ Հետաքրքիր է։ Ես չեմ խառնվում այդ ամեն ինչին, դրա համար ինձ էլ է հետաքրքիր։ Եվ ընտրում ես մարդուն ու կապում ես իր հետ թեմաներ։ Եղել է դեպք, որ թեման եմ ընտրել, հետո մտածել եմ ով կլինի հյուրը, օրինակ հումորի հետ կապված Լիլիթ Մուրադյանի հետ կտոր ունեցանք փոքր, ու ես հասկացա, որ շատ արդի թեմա է ու շատ խոսելիք, ասելիք կա, ու մտածում էի ում դիմել հումորի թեմայով, ու Ռաֆա եղավ Թադևոսյան, մի փոքր հատված դիտենք գանք։ Եվ եղել է դեպք, երբ ես անալիզներ եմ հանձնել ու պիտի բժիշկը նայեր իմ անալիզների պատասխանը, թուղթը, ես մտա ներս, վերցրեց բժիշկը, չեմ ասի, որ հիվանդանոցն էր, հենց վերջից ինձ ասաց. «Նորմալ է, գնա վճարի»։ Ասացի, ինչ վճարեմ, ասաց 10,000 դրամ։ Ասացի, որտեղ վճարեմ, ասաց տերմինալով ստայի։ Ասացի, ինչի համար, ասաց նայելուս։ Սենց նայելուս։ Ուզում ասի, ինչ նայեցիք դուք այդ ընթացքում, ինչը հասցրեցիք կարտեք, վերջերս ասաց նորմալ է։ Այսինքն ես մի հատ նորմալ է բառի համար 10,000 վճարում եմ։ Ինձ հետաքրքիր է, եթե նորմալ չլիներ, ինքը ասել նորմալ չի բանը, ուրեմն էսի 50,000 այստեղ հա լավա չի նայել, ու իրոք այդ գնա վճարի երևույթը շատ-շատ վատն է։ Ամենտեղ կա այդ, բայց մեր մոտ մի քիչ շատ սյուր է։